7400 կիլոմետր ճանապարհ ունենք, որից 3600-ը դուք եք սպասարկում, 3800 մարզային։ Սրանցից 1400-ը հաշվում եք լավ վիճակում, 600-ը հաշվում եք վատ վիճակում, ու էս մենք դասակարգած քարտեզը ունենք։ Ասում եք, որպեսզի այս ամեն ինչը երջանիկ վիճակի հասնենք, 5-ից 7 տարվա մեջ մեզ պետք է 90 միլիարդ փող տարեկան։ Նայեք, ամենահեշտ ճանապարհն է։ Ես գամ, դուք ինձ կլասիկ ասֆալտը հաշվեք, ասեք 90 միլիարդ փող տու, մենք գիտենք 90 միլիարդը ոնց ծախսենք ու ես սաղ երկիրը երջանկացնենք։ Դուք գիտեք, որ ես այդ 90 միլիարդը չունեմ, ճիշտ է։ Հիմա ոնց պիտի լուծում անենք, որ էս մեր մասնավորը լիներ։ Մենք մեր գյուղում, մեր տանը անենք, հաշվարկելու ենք, չէ՞, այդ հնարավորությունները։ Այդ իսկ պատճառով դասակարգում եք, որ գյուղական համայնքներում մենք կարող ենք կուբիկ շարենք, օրինակ, ձեր ռանգավորումը այս ճանապարհների պետք է լինի շատ ավելի շատ, քան դուք հիմա անում եք, հա, օրինակ ասում 7400-ը, 1400-ը չեմպիոն ա, 600-ը վատն ա, 5400-ը վաղ էլի դասակարգեցիք։ Հիմա դուք որ տենդերը հայտարարում եք, ինչ պայման եք դնում այս ճանապարհ սարքողին։ Սարքողն ու էքսպլուատատորը պիտի իրար հետ համախմբվեն, կոոպերացիա անեն, ու ասում ես դու սարքում ես, էս ինչ պայմաններով, եւ ես էքսպլուատացիայի պայմանագիրը քո հետ եմ կնքելու։ 10 տարի դու էքսպլուատացիայով ես զբաղվելու, եթե առաջանա քո այսօրվա պատճառով դու ես վճարելու, այն ընթացիկ ձուն մաքրելն ա, այսպես մյուսն ա, չգիտեմ, էլ ինչ ա մտնում սպասարկման մեջ, տաբլիցան ա, այն մյուսն ա, լուսավորությունն ա, մաքրությունն ա, էսա, այս փողը քեզ տալիս ենք տարեկան։ Կլինի տենց։ Ես ուզում եմ, որ դուք ձևավորեք այնպիսի խաղի կանոններ, որ ձեր մոտ առաջանան խոշոր, լուրջ կամպանիաներ։ 153 եւ 263 լոտերը ինչ պրինցիպով եք ընտրել։ Դուք ասում եք 644 բնակավայր միացրել ենք, ճիշտ է։ Ոնց եք որոշել A բնակավայրը, B, C, D, ինչ Դրա պրինցիպ։ համար կազմում է երթուղային ցանց, եւ մասնագետները հաշվում են բնակավայրի բնակչության թիվը, ճանապարհի վիճակը, կապում են դրան շրջանի որևէ խոշոր քաղաքի հետ կամ մարզկենտրոնի հետ, հատուկ երթուղի է կազմում։ Համոզված եք, որ այս լավագույն կոնֆիգուրացիան է։ Դա իհարկե ոչ։ Որպեսզի Ինչ ենք անում, որ լավագույն որպեսզի կոնֆիգուրացիան ունենանք լավագույն կոնֆիգուրացիա, հեռանկարում ես տեսնում եմ, որ մենք պետք է ունենանք հանրապետության մասշտաբով միասնական երթուղային ցանց եւ իհարկե օպերատորների խոշորացում պետք է գնա։ Առանց դրա հնարավոր չի այս հարցը լուծել։ Դրա հետ մեկտեղ պետք է լինեն տաքսի ծառայություն։ Այսօր ոնց որ լավ եմ պատրաստվել։ Լավ։